Բարև ձեզ, եթերում օրակարգ հաղորդաշարն է եւ ես Միրան Հակոբյանը։ Այսօր զրուցելու ենք Պաշտպանության նախարարի ավագ խորհրդական Բաբկեն Վարդանյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Վարդանյան։ Շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար։ Պարոն Վարդանյան, հայոց ցեղասպանությունից անցել է շուրջ 100 տարի։ Ինչ է փոխվել հայ ժողովրդի ընկալումներում այս 100 տարվա ընթացքում, մեր աշխարհայացքում ինչ է փոխվել։ Շատ բան։ Շատ բան։ Մենք ազգովին ցնցվել ենք։ Ցեղասպանությունը նշանակում է ոչ միայն ֆիզիկական կորուստ, նշանակում է նաև հոգեբարոյական կորուստ, ինչ կասեի ֆիզիոլոգիական կորուստ։ Որպես ազգ բնականոն վիճակից մենք խախտվեցինք դրանով։ Քիչ ժողովուրդներ են տեսել այն ստրեսը, որ կար, ստրեսը, որ ապրեցին վերապրողները, դա ոմանց մոտ մինչև կյանքի վերջը գնաց։ Շատ դեպքերում փոխանցվեց հաջորդ սերունդին։ Օրինակ ես երկրորդ սերունդի եմ, իմ ծնողները երկու կողմից իր հայրը եւ մայրը վերապրողներ են ցեղասպանության։ Որտեղից են։ Հայրս Տարոնից, Մուշից, մայրս Սեբաստիայից։ Ես գիտակցության առաջին իսկորերից, մանուկասագից, լսել եմ այդ նրանց պատմությունները, բացատրությունները, տեսել եմ նրանց հոգեվիճակը, եթե իհարկե փոխանցվել է նաև իմ մեջ։ Հիմա նվազ չափով իհարկե փոխանցվում էին որդիների մեջ, բայց այնում են արի փոխանցվում է։ Եվ մենք ազգովին, որպես ազգային հավաքականություն, որ ունի իր խնդիրները, եւ դրանց մեջ ամենակարևորը պետականացվելու խնդիրը, որը մենք ունենք եւ այդ գործընթացի մեջ ենք դեռևս, այդ ցեղասպանությունը ունի իր ազդեցությունը։ Իսկ 100 տարի անց հայ առաքելական եկեղեցին որոշեց սրբադասել հավաքական, այսպես զոհերին 1.5 միլիոն հավաքական կերպարը սրբադասել։ Ինչպես է կարծում, ինչ կտա դա մեր սերնդին ժամանակակից եւ հետագայում, ինչպիսի ընկալում է արժեքային համակարգի տեսանկյունից։ Երևույթ ենք ստինքյան շատ կարևոր է, շատ կարևոր, բայց հարցնանի թե մենք պատրաստ ենք ընկալելու դա եւ փոխվենք ստայնն, որտեղ բովանդակային խորքային իմաստով է խնդիրը։ Հենց բովանդակային իմաստով, իհարկե բովանդակ մագերեսային նշանակություն չունի, դրա խորուրդը նույնիսկ հասկանալը դա մեծ նշանակություն ունի մեր ազգի համար, որը իմ համոզմամբ հոգեղինության քաղց ունի, հոգեղինության պակաս ունի։ Եվ այդ հոգեղինության պակասը ազդում է մեր հասարակական կյանքի վրա, մեր հասարակական բոլոր բնակավարների վրա, կյանքի բոլոր բնակավարների վրա։ Եթե սա շատ լավ երևույթ էր, բայց այստեղ մի քանի բայցեր կան ըստ իս։ Ես չեմ կարծում, որ մեր նահատակները սրբացվեցին 100 տարի հետո մեր որոշումներով և ծիսակատարումներով։ Ամենայն հարգանքով այդ որոշումներին եւ ծիսակատարություններին ես արդեն ասացի, որ դա կարևոր է շատ։ Բայց սրբացումը մեր նահատակների կատարվեց այն պահից, երբ նրանք հավատարիմ գտնվեցին իրենց հավատքին, իրենց ազգին, իրենց ինքնությանը, արդեն սրբացան։ Այսօր այս սրբացումը ավելի շուտ մեր համար է պետք եւ ոչ թե նրանց համար, որ նրանք սրբանան։ Մեզ համար է պետք, որ մենք իգիտություն ենք ընդունում, մենք ողջերս 100 տարի հետո, որ նրանք սուրբ են։ Եվ եթե մենք սա ընդունում ենք խղճով եւ գիտակցությամբ, հոգով եւ մտածմունքով, ուրեմն նշանակում է անպայման սա մեր վրա ունենա կարևոր ազդեցություն, դրական նշանակությամբ կարևոր ազդեցություն։ Ուրեմն այս երևույթը, այս զարգացումը, որ ունի իր խորուրդը, ունի իր դաստիարակչական նշանակությունը, իր ազգման նշանակությունը, ուղղակի զարգանա, ուղղակի մորաշկան չդրվի։ Համե։ Ինչ է պետք անել այդ ուղղությամբ։ Գիտեք, ում ամբողջ ազգը պետք է խորհի դրա մասին, իսկ ամեն մի ազգի հատված կամ մեր պետության մասին ամեն մի պետական ամեն մի հատված մշակույթն է, կրթությունն է,
քաղաքականությունը, հատկապես ներքին քաղաքականությունը, ազգային քաղաքականությունը, Հայաստան եւ Հայաստանից դուրս հայկական հատվածների հարաբերությունները, այս բոլորը, ովքեր որ պատասխանատու են դրանց վերաբերյալ, պետք է լրջորեն իհարկե հոգեվորականությունը, մտավորականությունը, պետք է անդրադառնան դրան, եւ այնինչ որ ստեղծվեց, սա չխամրի եւ ինչպես քարը կծում եք ջրի մեջ, ալիք է տալիս մոտոտ կամաց-կամաց ալիք կորչում է, այդպես չի լինի, այլ շարունակվի, զարգանա եւ դա իր պտուղները։ Ես վստահ եմ, որ անպայման այս երևույթը ունի տալիք ազգի համար, մանավանդ բաներ տալիք, էական, որ մենք համար կարևոր են, մենք չունենք, դրա կարիքն ունենք, իսկ այս հնարավորությունը այդ կարիքը բավարարում է։ Մենք շուրջ 100 տարի պայքարում ենք մեր իրավունքների համար, պայքարում ենք նրա համար, որպեսզի իրերը անվանվի իրենց անուններով, եւ ի վերջո աշխարհը ճանաչի հայոց ցեղասպանությունը եւ կանխարգելվեն հետագայում նման ոճրագործությունները։ 100 տարի անց կարծես թե բոլոր քաղաքակիրթ աշխարհը շատ լուրջ բանաձևերով, լուրջ հայտարարություններով ճանաչում եւ դատապարտում է, այցելեցին գերտերությունների ղեկավարներ Հայաստան, 60-ից ավելի պատվիրակություններ, շատ պատկառելի էր այս ամեն ինչը։ Այ ինչ պետք է հետեւի 100-ամյա տարելիցից հետո։ Ապրիլի 24-ը անցավ, կյանքը շարունակվում է։ Գիտեք, եթե կոնկրետ ասեմ հարցերը, պիտի հետևեն այն հարաբերություններ, որ ստեղծվել են, այն աշխատանքը, որ կատարվել է, շարունակվի։ Այսպիսի մասշտաբների հավաք կազմակերպել Հայաստանում, իսկապես որ աննախադեպ էր։ Մեծ աշխատանք էր պահանջում, հմտություն էր պահանջում, մարդիկ իրենց սիրտը դնում են աշխատանքի մեջ, հետո անկեղծության մոմենտը կա երկրների հետ մեր հարաբերությունների մեջ, մնամդ այսպիսի պայմաններում, այսպիսի հարցերի վերաբերյալ, բացի դիվանագիտական պրոտոկոլային հարցերը, անկեղծությունը, մարդկանց սիրտը երբ դրվում է մեջ, գաղափար որ մեզ դրվում ներկայացում են, դա ուրիշ հարցություն է ստեղծում, ուրիշ պայմանները, այ դա պետք է շարունակվի։ Եվ բայց ամենակարևորը, մենք պետք է մտածենք, որ ինչ ենք մենք բաց թողել, ինչ է մեզ պակաս, որ մենք պետք է լրացնենք։ Իսկ ինչ ենք բաց թողել։ Հոգեղենություն առաջին հերթին։ Մենք հոգեղենությունից, որի մեջ մտնում է հավատքը, հավատքից բխող գաղափարական արժեքները եւ բարոյական արժեքները, որոնցից բխում է մեր փոխհարաբերությունները, ժողովուրդ եւ պետություն, ժողովուրդ եւ տարբեր հատվածների հարաբերությունները, տարբեր խավերի հարաբերությունները, մտայնությունը, սրանց մեջ անպայման ճշտումներ պետք է կատարվեն։ Ըստ էության ամբողջ աշխարհում կա այդ խնդիրը, եւ գլոբալացվող աշխարհում այդ տենդենսը հոգեղենության պակասը եւ ավելի շատ նյութականացման, սպառողական հասարակության զարգացումը ակնհայտ։ Ինչպես մենք այդ համաշխարհային տենդենսներից մի փոքր գոնե հետ մնանք։ Դուք ասում եք, հոգեղենությունը զարգացնենք, դա է մեր բացը, բայց այ մեթոդները, ուղղությունները, որը պետք է լինի։ Գիտեք, ճշմարիտ հավատք, ոչ բան չկա։ Բոլորին չի տրվում։ Հոգեղենությունը գալիս է հավատքից։ Եվ հոգեղենությունը զարգանում է հավատքի, զարգաց հավատքի միջոցով, հավատքը զարգանում է հոգեղության միջոցով։ Մեկը միշտ զարգացում է։ Ակունքը, որտեղ երկուսն նույնն է, հավատքն է։ Ակունքը հավատն է։ Այսինքն այսինչ որ կատարվեց մեզ սրբացում եւ հիշետակում, որ եկեղեցին այդքան հանդես եկա մեզ մոտ, այսինքն վերջ-վերջո մենք խոսում ենք քրիստոնեության մասին, ուրեմն քրիստոնեությունը ձևից պետք է դառնա բովանդակություն, սա կարևոր է։ Մոմ վարելը շատ լավ է, եկեղեցի գնալը շատ լավ է, շատ-շատ լավ է, ու ինչքան շատանում եկեղեցիները շատ լավ են, բայց եթե դա ունի ձևական բնույթ, ուրեմն դրա օգուտը շատ քիչ է։ Եկեղեցին, որտեղ մարդու տաճարը իր մեջ պետք է լինի, իր սրտում պետք է լինի, իր հոգում պետք է լինի, մտայնության մեջ լինի և արտահայտվի իր վերաբերմունքով։ Եթե այդպես չէ, ուրեմն մի 10 մոմ վարելը, 20 մոմ վարելը, 5 մմ-անոց տրամաչափի մոմից փոխեն, 50 մմ-անոց տրամաչափի վարելը, ծխելը, մշտընջենական խնդիր եք քննարկում,
Մենք 1700 տարուց ավել քրիստոնյա ժողովուրդ ենք եւ այլ քրիստոնյա ժողովուրդների հետ միշտ հավատքի մասով ձևի եւ բովանդակության խնդիր է ստեղության կա։ Ժամանակակից աշխարհը բովանդակային հարցերը կրոնի առումով, արժեքային համակարգի առումով ավելի հետ է մղում։ Կոնկրետ քայլեր, որը կնախանշեք, որ պետք է մեր պետությունը եւ հասարակությունը հետամուտ լինի այս խնդիրներին։ Նախերապեսի մենք ծանոթ լինենք մեր ինքնությանը։ Ո՞վ ենք մենք։ Ինչ է նշանակում հայ։ Ինչ կոչում ունի հայը կյանքում, մարդկության մեջ։ Ինչպես է հայը իմաստավորում իր գոյությունը այս ագնթարթային կյանքում։ Սրանք փիլիսոփայական վերացական հարցեր չեն, սրանք խորը հավատքի հարցերը նշանակություն ունեն։ Եթե մենք հարցերի ճիշտ պատասխանները չունենք, ուրեմն մենք չենք կարող լուծել նաև փողոցների, մեր մայրաքաղաքի փողոցների կարգ ու կանոնը, մաքրությունը, խղճով հարաբերվելը քաղաքացիների, քաղաքացիական գիտակցությունը, ասում եք քաղաքացիական հասարակությունը, քաղաքացիական հասարակությունը լոզունգներով չի լինում, կարգախոսներով, այլ լինում է ապրումով, հարևական արժեքների ապրումը պիտի ունենաս։ Հիմա դուք ասում եք, որ աշխարհը հեռանում է հոգեգնությունից, գնում է ավելի նյութականացման է գնում, եւ ճիշտ եք ասում, եւ դա մեզ մոտ է գալիս, դա մեզ մոտ, ուշ է գալիս, եկել է, վաղուց է եկել։ Մենք 70 տարի ընդհանրապես նյութն էինք պաշտում, նյութականն էինք պաշտում, հոգևորը մենք հայտարարում ենք, որ սուտ է, կեղծ է, եւ դա անում ենք բոլոր միջոցներով, այնպես հզոր միջոցով, ինչպես խնդրեմ հերոստատիսությունը, որ դուք ներկայացնում եք, եւ ռադիո, եւ թերթեր, եւ գրքեր, եւ պոեզիա, եւ կինո, թատրոն, ամեն ինչը բարված դրա համար, որ աստված չկա, հավատքը սուտ բան է, նյութն է կարևորը։ Իրականում պարզվեց այդ ամեն ինչը փուչը։ Եվ մեր համալսանների միջանցներով, որ գնում եք այնտեղ միջանցներին, գրված է դուր կար, որ գնում է աթեիստական ամբիոն եւ այլ եւ այլ։ Հիմա երբ մենք 3-4 սերունդ դասերակցեցին այդպես, մի քիչ դժվար է հետ դառնալը։ Բայց եւ անհնարին է նույնիսկ։ Մանավանդ, որ այն միջազգային միջավայրը, որ մենք գտնվում ենք, արժևորում են նյութականը եւ մեզ էլ թելադրում է, սովորեցնում է, խորհուրդ է տալիս այդ նյութականին հետևելը, նյութական բովանդակությանը։ Արևմտյան աշխարհում, բայց աթեիզմ չէր պաշտոնապես դավանանքը, բայց նույն արևմուտքում այսօր մենք տեսնում ենք նորից այդ նահանջը, ոգեղենության պակասը, դա մեր մոտ էլ է գալիս եւ համաշխարհային տենդենսներից որոշակիորեն։ Հիմա գիտեք, մի քանի եվրոպյան Ռոբեի համար նյութ չէ սա, որ կարողանանք, բայց շատ կարճ։ Նյութականացումը նյութի իշխանություն է, այսպես ասեմ, տարբեր ձևերով է իր խնդիրները կատարում, կարող է կարմիր աստղ դնել այստեղ ճակատի վրա խնդիրը կատարել, եւ կարող է ինչ-որ կապույտ նշաններ դնել եւ իր խնդիրը կատարել ուրիշ ձևերով, ինչպես մի ժամանակ քեմալականները հարձակում էին Հայաստանի հանրապետության վրա, առաջին հանրապետության վրա, եւ դրել էին կարմիր աստղեր այդ աշկերները, իսկ այստեղ թիկունքը քանդող գաղափարական, հակագաղափարական աշխատանք տանոներ, ասում են, սրանք մեր եղբայրներն են, հիմա ասում են, դասակարգային եղբայրներ, սրանք դեմ չպիտի կռվենք։ Հիմա ասում են, կարմիր աստղ դնելով հակարագործը մեր հարևանը չփոխվեց, այնպես էլ չարը, այնպես էլ նյութականացումը տարբեր ձևերով է գալիս, նույնիսկ մոդայով է գալիս։ Հիմա մեր երիտասարդության համար, օրինակ, համար մոդայի խնդիրը, հակնվածքը, կեցվածքը, շպարվածքը, նույնիսկ մազերի ձևը արտահայտում է ներքինը, ով ես դու, ինչ ես մտածում, ինչպես ես մտածում այս կամ այն կոնկրետ երևույթի վերաբերյալ, ծնող է, ընտանիք է, զավակներ են, դաստիարակներ են, հայրենիք է, եւ այլ եւ այլ, արտահայտում է դա։ Հիմա գալիս է դրսից։ Հիմա պիտի ասեք, որ ինչ վատ բան է, որ գալիս է, չէ՞ որ դրսում մենք ասում ենք զարգացած երկրներ են, չէ՞, զարգացում կա, շատ անգամ մենք ասում ենք նմանվենք դրանց, ուրեմն եթե ուզում ենք նմանվել, ապա այնտեղից եկածն էլ մենք պետք է ընդունենք, այդպես էլ անում ենք։ Միայն թե կա բայց, մի հատ բայց կա, ամեն ինչ, որ դրսում կա, առանց ֆիլտրների չի կարելի ներմուծել,
արդեն ազգային ինքնության խնդիրն է։ Մենք կարճ գովազդային դաթարից հետո շարունակենք մեր խոսակցությունը։ Հարգելի հեռուստադիտող, ամնացեք Արարատ հեռուստաընկերության եթերում, կարճ գովազդային ընդմիջումից հետո մենք շարունակենք մեր խոսակցությունը պաշտպանության նախարարի ավագ խորհրդական Պապկեն Վարդանյանի հետ։ Շարունակվում է մեր հաղորդումը, հիշեցնեմ, որ այսօր մենք զրուցում ենք պաշտպանության նախարարի ավագ խորհրդական Պապկեն Վարդանյանի հետ։ Պարոն Վարդանյան, արժեքային համակարգի տեսանկյունից, ընկալման տեսանկյունից, այդ մեր ինքնության մասով դուք նշեցիք ֆիլտրները, ինչպես ապահովենք այդ խնդիրները։ Գիտեք, ինչպես հզորացնենք։ Նայեք, ամեն ինչ ասված է, գաղտնի ոչինչ չկա։ Մեր պատմությունը, մեր իսկական պատմությունը, չաղավաղված պատմությունը, խորյանացիները, այսպես ասեմ, նա կան։ Ամեն ինչ ասված է, մեր հավատքի սահմանադրությունը, դա ավետարանն է, ամեն ինչ ասված է։ Դուք պահպանողական գաղափարախոսությունն եք արծացում։ Ես գիտեք, ոչ մի գաղափարախոսություն, պահպանողական բան չունեմ, ես ունեմ հայկական գաղափարախոսություն, որ իմ հասկացողությամբ բխում է մեր պատմությունից, իմ ծնողների կերպարից, մեր ազգեությունից և այն հեռանկարից, որ ես հավատում եմ, որ մեր ազգը պետք է ունենա։ Սա էլ ուրեմն կազմում է իմ հասկացողությունը, իմ բռնումները։ Դա շատ լավ է, բայց նոր սերունդը նաև որոշակի արժեքներ է արտասահմանի ստանում։ Շարունակեմ, ամեն ինչ ասված է։ Ուրիշ բան է, որ մենք մոռացել ենք, և մեր ժամանակը տրամադրում ենք այլ աղբյուրներից պատասխաններ ստանալ մեր հարցերի։ Պետք է գտնենք մեր հարազատ ագունքը, գիտելիքների, հասկացողությունների, մեր հարազատ ագունքը, և մեր սեփական կողմնացույցը պետք է օգտագործենք կողմնորոշվելու համար։ Երկրորդ շատ օգտակար կլինի, որ քչերած որ ասեցինք, հաշվի առնենք, որ երկար ժամանակ, շատ երկար ժամանակ մենք ապակողմնորոշվում էինք ճշմարտությունից, երբ մեզ համոզում էին և մենք ամեն մի քննություն էինք տալիս, քննություն էինք հանձնում և մենք պարտավոր էինք ասելու, որ Աստված չկա, որևէ դիսերտացիա էր գրվում, այնտեղ անպայման պիտի ասվի, որ նյութականությունն է, նյութական աշխարհն է առաջնայինը և ոչ թե հոգևորը, և նյութականից բխում է բարոյականը։ Հիմա մենք տեսնենք, նյութականից բխող բարոյականը չի կարող բարոյական արժեքներ ստեղծել և ապահովել հասարակության ներդաշնակությունը, հոգևորից բխող արժեքները ապահովում են ներդաշնակությունը։ Բայց մենք տեսնում ենք, որ աշխարհի զարգացած երկրներում մեզ հայտնի, որոնք կան, նյութապաշտությունը տալիս է իր արդյունքները, և զարգացած են, քանի որ նյութապաշտ են։ Այս համադրությունը ո՞նց կարելի է պահպանել։ Գիտեք, ես համոզված եմ, եթե իմ համոզմունքը գալիս է բավականի երկարատև ուսումնասիրություններից, վերլուծություններից հետո, որ այդպես չէ։ Այն հասարակություններ, այն երկրները, մեզ բարեկամ երկրներ, որոնք բավականին բարձր չափանիշների են հասել, բարձր մակարդակների են հասել տարբեր չափանիշներով, արդյունաբերություն, տնտեսություն, առողջապահություն և այլ և այլն, նրանք դա արել են, որև սկիզբ իրենց եղել է հոգևորի վրա, հոգևոր գաղափարական և բարոյական երեք այդ սյուների վրա է ստեղծվել իր տնտեսությունը, կրթությունը, մշակույթը, օրենքները և հասարակական կյանքը։ Հիմա երբ այդ երեք սյուները տկարանում են, հոգևորը, գաղափարականը և բարոյականը, մյուս հարցերում էլ կա նահանջ, և նահանջը երևում է նույնիսկ կենցաղում, մարդկային հարաբերություններում, ընտանիքի կառուցվածքում։ Մոս մադրամասունները չասեմ, դուք ինձ լավ գիտեք, իրական չոր լսող գիտի, ժամանակը դրա վրա չդնեմ։ Բայց միևնույն ժամանակ կառուցում են էֆեկտիվ հասարակություն, շատ էֆեկտիվ պետություն, հզոր բանակներ։ Ինձ թվում է դա թվացյալ է և ժամանակավոր։ Տեխնիկական առաջընթաց են ապահովում։ Տեխնիկական առաջընթաց կարող է լինի, բայց ոչ երջանկություն և ոչ հասարակության զարգացում, առողջ զարգացում, որը բերելու է առողջ ցերունդ և լինելու է հարատև։ Հարատևությունը խախտվում է, եթե զարգացումը տեսանելի ձևականի վրա է, ոչ բովանդակության վրա։
զարգացումը որ տեղ ունենում շատ են տեղերում աշխարհում ձևի մեջ է ոչ թե բովանդակության մենք զգուշ պետք է լինենք երբ վերցնում ենք օրինակներ եւ պետք է վերցնենք օրինակներ եթե մեզ ասենք պահպանողական եւ այլը մենք ինչ որ քսենոֆոբիա բան ենք քավլիցի մեր ազգը դարերի ընթացքում դերևս եվրոպական շատ երկրներ չեմ ասում պետություններ նույնիսկ ազգեր չէին ձևավորված մեր նախնիները հարաբերվում էին այն ժամանակվա եվրոպական կենտրոնների հետ եւ պատահական չէ որ մաշտոցյանները գիրը գրականություն ստեղծելու համար նարմար գնացին եւ օգտագործեցին փորձառությունը այնտեղից եւ մեր ոսկեդարը թարգմանչա շարժումը հիմնվում էր արեմուտքի նվաճումների վրա շատ հարցերում ուրեմն հարցը ինչ է մենք գործակցել մենք միշտ գործակցել ենք պիտի գործակցենք բայց ինչն ենք վերցնում եւ ինքը չենք վերցնում շուկա որ գնում եք դուք ամեն ինչ չեք վերցնում այստեղ արդեն պահպանողականության խնդիրն է որտեվ պահպանողականությունը հավիտենականի պահապանն է նայեք սնունդը որ գալիս է դրսից մենք ունենք մի pedagogական կարիչներ ունենք որ ստուգում է սնունդը նոր է դալիս դեղորայքը ստուգում է նոր է դալիս հասարակությանը սնունդի տեսչության պետք է այդպես է չէ հիմա սա պահպանողականություն չի սա սովորական ֆիլտրը զգուշություն է անդրաժեշտություն է պահանջը որ պիտի անես հանգած սխալ բան չտաս հիմա այն ինչ որ ստամոքսի համար կարևոր է որ ստուգվի սխալ բան չգնա առավել եւս կարևոր է թե ինչ է գալիս մեր երեխաների մեր մեծերի թեկուս մտքի մեջ սնում են նրանց միտքը իսկ մենք ինչ իմանանք այդ արժեքը լավն է թե վատն է սնունդը երբ որ մենք հսկում ենք լաբորատորիայում գիտնականները նայում են ասում են լավն է վատն է առողջ է անառողջ է այ արժեքների մասով ո՞րն է ֆիլտրը համեմատենք մեր արժեքների հետ մենք ունենք արժեքներ եթե մի բան ասեմ մենք մեծացրեցինք ծավալը մեր մատենադարանի թարգ ու պատիվ օվորարեստը շատ լավ է դա բայց դրա բովանդակությունը պետք է դուրս գա եւ դառնա ժողովրդի սեփականություն այնտեղ ամեն ինչ ասված է ինչ որ մենք էլ փորձում ենք ասել այնտեղ լրիվ ասված է 100 հազարավոր միլիոնավոր էջերում ամեն մի տողերում որ կա դրա մասին ասում նույնիսկ եթե գրվածքը ճշգրիտ գյուտների մասին է երկրաշապություն աշխարհագրություն եւ այլ եւ այլ եւ ոչ միայն հավատքի մասին կրոնի մասին գրականության մասին նույնպես դա է ասված բժշկության մասին առողջապահական մասին է գրքեր նույն ասված որ հոգևորը գաղափարականը բարոյական եւ բարոյականը հիմքն է ազգի հասարակության ներդաշնակության համար կանոնավոր զարգացման համար բնականոն զարգացման համար հերանեկար ունենալու համար առանց հոգևոր գաղափարական եւ բարոյական հիմքի մնացածը ամուլ է մի բան է բայց ամուլ է ինչպես ամեն մի ձևի չէ որ ջուրը դուրս գալիս զվացական է դա զանգվածային մշակույթի մասին չէ խոսքը որ այսօր մենք աշխարհի տարբեր մասերից ըստ էության չենք կարող խուսափել եւ մեր երիտասարդությունը դա ընդունում է այ ոնց համադրենք մեր ազգային արժեքները եղածը եւ այն զանգվածային մշակույթը որը առանց ֆիլտրելու գալիս է մեր երկիր եւ ստանանք առողջ հայրենասեր պետականակենտրոն երիտասարդություն եկ ճշմարտությունը արժեքները վերջին հաշվով որ ազգային չեն բաժանված ազգային դրոշմ ունեն բայց վերջերջը համամարտկային են դրանք համընդհանուր են դրանք աստված մեկ է եթե հոգին որից եւ գաղափարը որից եւ բարոյականությունը որից եւ սոցիալական հարաբերությունները կենցաղավարությունը բխում է դա ուրեմն եթե աղբյուրը մեկ է նրանից էլ ուրեմն մեկ են բոլորը երանգը կարող է գույն այլ լինի բայց բովանդակությունը նույնն է այնպես որ դրա համար եմ ասում մեր հավատքի ամբողջ ուսմունքի մեջ ամեն ինչ ասված է մատենարան գնացեք դրա համար ասեցի սարկեցինք բայց բովանդակությունը պետք է ամբես համակարգ ունենանք մեզ որ ժողովրդին մատչելի կերպով հասնի ինչ է գրված ինչ են գրել մեր նախնիները եթե մշո ճարընդիրը դրված է այնտեղ 28 կիլոգրամանոց գիրքը որ երկուքին դա համաշխարհային երբ ինչ ասեմ իրականության մեջ չտեսնված բան է սարսափահար կորուստներ ունեցող մարդիկ կին արարածներ ինչպես մեր նախագահն ասեց մարդիկ դուրս գային մի կարող էր պատալ մի տակ շոր վերցնել մի կտոր հարց վերցնել բայց չվերցեցին գրքեր վերցեցին բերեցին եւ փաստը հիմա մշոջարնդիր մեծագույն այն գիրքը 600 գիտեմ
այդ զիմորդի վրա գրված։ Կանայք վերցում են, ծանրը չեն կարողում, կիսում են, եւ որով գալիս է, միտին գիտեք ճանապարհին ընկնում է, չի կարող բերել, միսը բերում հասնում է այդտեղ։ Այդպիսի զոհաբերություն ինչու՞ համար է տարեցին, որտեղ գիտեն ամեն ինչ գրված է այնտեղ, դե կյանքի իմաստն է այնտեղ բացադրվում, ինչու՞ համար պիտի ապրես, ինչպես պիտի ապրես, ամեն ինչ կա, բայց ուրիշ բան է, որ մենք ժամանակ չունենք, նա մեզ նախ մեզ խոտորեցին, հակարագործը ճշմարին ուզեց, որ մենք չիմանանք ճշմարտությունը, ապակող նորոշված ունենք, չէ՞ որ ճշմարու խնդիրը բանը ապակող նորոշել, ապակող նորոշված ունենք, եւ հետո մենք էլ հիմա այդ ապակող նորոշումով ժամանակ չենք տրամադրում, ամեն ինչի ժամանակ տրամադրում ենք, բացի ճշմարտությունը հասկանալը եւ օգտագործելը մեր կյանքի համար եւ մեր երեխաներին ըստ այն դաստիարակել եւ այդպես ուղղություն տալ։ Նա հայրենիքը լավ բան է, բայց չի կարելի ամբողջ ժամանակ դնել դրա վրա։ Պարոն Վարդանյան, չի կարելի խաղալ, օրինակ եմ ասեմ ձեզ, օրինակ, երբ հայ մարդը նստում է եւ մեկը օրինակ բարձնում է, ասում է 19 ժամ բլոթ եմ խաղացել։ Դա ինչպես է։ Բնականաբար դա այլ կարծիք է։ Այդ մարդը եթե ասես, որ գիտես, այս խոսքը որ ասված են, որտեղ է գրված, ասում եմ, չգիտեմ, չգիտեմ։ Այսինչ մարդ, այսինչ բան, այսինչ երկիր, այսինչ քաղաք մեր պատմական հայրենիքից, որտեղ ասում եմ, չգիտեմ։ Ժամանակ։ Դուք շատ կարևոր թեմաներ եք արծարծում, բայց այսպիսի մի հակադրություն կա։ Դուք նշեցիք, որ մենք խորհրդային 70 տարիների ընթացքում ըստ էության շեղվել ենք ճիշտ ճանապարհից, կտրվել ենք մեր արմատներից, բայց նաև խոսեցիք մշոջ առընտրից։ Այդ խորհրդային ժամանակներում լույս տեսավ ռանչպարների կանչ գիրքը Խաչիկ դաշտենցի։ Այ հիմա, երբ չկա խորհրդային ամբողջատիրությունը, երբ կա ազատություն, երբ չկա գլավլիտ, այս խնդիրները, այսպիսի գրքեր ինչի լույս չեն տեսնում։ Որն է բացատրությունը։ Դաշտեցի երևույթ, եթե ուզում եք ասել, եւ տրանսպորտների գիրքը, սա այն էր, որ ինչպիսի պայմաններում է լինի, նշեք, ծիլը երբեմն բազալտը ցագում եւ դուրս է գալիս։ Ինչպիսին է լինել այդ պայմանները 70 տարվա, ելի մնում էր հայկական ոգին, մնում էր հայկական, ասելով մարդկային հայկական, ասեմ, մարդկային ազգային ոգին մնում էր, գիտակցությունը մնում էր, ոգին գիտակցությունը եթե կա, ուրեմն պարտաճանաչություն էլ կար։ Եվ մարդիկ լինում են Դաշտենցի նման, որ ասում է, պիտի անեմ այդ պայմաններում անգամ։ Ծիլը բազալտը ծակի, ծիլը բազալտը չկա, բայց ծիլը էլ չկա, կարծես, նման գրքեր չեն գրվում։ Հիմա, այս ընթացքում, սա էլ մեզ դեմ մեր ինքնությունից հերացնելու խնդիր կա մեկ հակարգորդների կողմից։ Մեկ հակարգորդները մենք ճանաչում ենք, ովքեր ուզում են մեր սահմանները խախտել, մեր երկիրը գրավել, մենք տեսնում ենք, բայց մենք ունենք հակարգորդներ, որ մեր ինքնությունն են ուզում աղավաղել, խաթարել, ոչացնել։ Սա էլ ուրիշ ռազմավարություն է։ Ու ինչու՞ համար գնա անպայման տաք միջոցներով, ասենք, տերիտորիա տարածք վերցնի։ Նա վերցնում է սիրտը եւ միտքը, դրանից հետո ամեն ունեցածը այդ անձնավորության, այդ ազգի իրենն է։ Իսկ մեր գրողներին ո՞վ է արգելում նման աշխատություն։ Հիմա ինչ եմ ուզում ասել, որ կամաց-կամաց պակասել է այդ գիտակցության եւ խղճի բովանդակությունը։ Հետևաբար ես ավելի քիչ մարդիկ են, որոնք մտածում են, ես ունեմ պարտականություն կատարելու, թեկուզ ծանր պայմաններում, բայց ես ձևը պիտի գտնեմ եւ իմ կոչումի համաձայն իմ պարտքը պիտի կատարեմ, իմ նոր սերնդի նկատմամբ, պետության նկատմամբ, հասարակության նկատմամբ։ Սա հիմա մենք գնում ուրիշ բանը, ասում ես, որ հիմա մենք նույն բանը կատարվում մեր ինքնության դեմ, միայն ավելի փափուկ բարձ, այսպես այդ բառն է ուզում ասել, փափուկ բարձով։ Փափուկ բարձ է դրվում։ Այն ժամանակ խիստ բռնամիջոցներով էր կատարվում խորհրդային միության, մանավանդ խորհրդային միության առաջի 20-30 տարիներին։ Բիրտ միջոցներով։ Հիմա շատ փափուկ միջոցներով։ Հուսանք երաշխիքի միջոցով, մոդաների միջոցով։ Հուսանք մեր սերունդը կդիմակայի այս մարտահրավերին, նույնպես շնորհակալություն մեր հրավերին ընդունելու համար։ Հիշեցնեմ, որ այսօր օրակարգ հաղորդաշարի հյուրն էր Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարի ավագ խորհրդական Բաբկեն Վարդանյանը։ Շնորհակալություն, կհանդիպենք վաղը երեկոյան լուրերի հիմնական թողարկումից հետո։